Ես սպիտակ շաքար չեմ ուտում, բայց դա չի նշանակում, որ հրաժարվել եմ քաղցրից։ Ես սպիտակ շաքար չեմ ուտում, բայց դա չի նշանակում, որ այն ինչ ուտում եմ, կամ անհամ է, կամ դառը։ Ես սպիտակ շաքար չեմ ուտում, բայց դա չի նշանակում, որ իմ կերակրացանկում չկան համեղ դեսերտներ։ Ավելին, ոչ միայն կան, այլ նաև շատանում են, ու ես սիրով կիսվում եմ այդ դեսերտների բաղադրատոմսով նաև ձեզ հետ։ Եվ այսօր ձեր ուշադրությանն եմ ներկայացնելու մի շատ համեղ դեղցադարչնային դեսերտի բաղադրատոմս։ Կեղևը մաքրած և կտրատած դեղցերի վրա ավելացնում ենք մի կտոր կարագ, 2 ճաշի գդալ մեղր, 1 լիքը թեյի գդալ դարչին, 5-6 հատ ընկույզ, վանիլ և 15 րոպեով տեղափոխում աերոգրիլի մեջ 180 աստիճանի տակ եփվելու։ Այնուհետև այս անուշաբույր զանգվածը սառեցնում ենք, տեղափոխում կոտորակիչի մեջ, ավելացնում 3 հատ կտրատված ու սառցախցիկում սառեցված բանան, լավ հարում ենք և ստանում անուշահամ ու անուշահոտ զովացնող աղանդեր։ Կարող ենք վայելել։ Եթե հավանեցիք բաղադրատոմսը, ապա դուք ևս անպայման պատրաստեք, որովհետև հեշտ է պատրաստվում, շատ համեղ է, շատ հագեցնող է ու որ շատ կարևոր է, շատ անուշ է բուրում։